Մի հատ տղա մոտեցավ ինձ ներկայացումից առաջ, բա աղա ջան, շատ եմ խնդրում, մի հատ աղջիկ կա դահլիճում ա, գիտեմ։ Ես այդ ծաղիկներով պատրաստված բան եկել եմ, ուզում եմ առաջարկություն անեմ անակնկալ։ Ասում եմ, ախպերս, օքեյ, բան, բայց ոնց, բան, ասում է, սաղ լավ ա, բան, տենց իրա կողք չեմ բնականաբար նստած, տենց շփումը կա, ինքը իրա մամայի հետ ա, բայց ասում է, տենց առաջարկություն անեմ։ Դե ասել, չէ ասել է, չի լինում, էլի։ Ասի, օքեյ, այդ տեղին բարձրացավ, վերջում էդ ավել ներկայացումը պրծա։ Այդ տեղում կանչեցի, ասավ, Հասմիկ ջան, Հասմիկ, ասես նայում ա Հասմիկին ա ման գալի։ Ասում եմ, Հասմիկ, ասում եմ, դահլիճում կներեք, էլի Հասմիկ անունով աղջիկ կա, մի հատ աղջիկ ձեռ բարձրացրեց, ասա, ասի դահլիճի լույսերը վառեք, վառեցին, ասավ, ձեռ բարձրացրեց, ասի դուք եք Հասմիկը, բա այո, այս տեղում ֆռացի, ասի ինքն ա, սենց ինձ նայեց, սենց հարավ, ասի Հասմիկ ջան, ճիշտն ասած, այս տղան ձեզ բան ունի ասելու, սենց բուկետը ձեռն ա, մատայն ձեռը, բա ես ուզում եմ քեզ առաջարկություն անեմ այսքան մարդու առաջ, այս աղջիկը սենց հարավ։ Նշանացնեք կողն է, նշանված է, հա։ Ֆռաց ես դու ասում, ապեր ճշտել ես։ Ոչ։ Դու էլ ընթացքում մտածում էիր, ալա, էս ինչ լավ է, էս է։ Երեխին գիրկը նստած է, էնի։ Նավսյակի ծաղիկ էր։ Շատ լավ աղջիկ է, շատ եմ համաձայն, պրոստը համաձայն չեն ասում։ Գիտես ոնց է խորացել, Նավսյակի ծաղիկով է եկել։ Մարդու երեխեք է։ Տես միջանցքում տեսել է, ով դուր է եկել, հա, անունը ճշտել է։